Բարի օր բոլորին, այսօր պատրաստում ենք շատ համեղ և շատ փափուկ խմորեղեն իրիսկա։ Պատրաստելու համար նախ ալյուրի վրա ավելացնում ենք կակաոն և խառնում ենք։ Ձվի վրա ավելացնում ենք շաքարավազը և հարիչով լավ հարում ենք։ Ավելացնում ենք սոդան, քացախը, մեղրը և ևս 2 րոպե հարում ենք։ Հարելուց հետո քիչ-քիչ մաղով անցկացնում ենք ալյուրը և զգուշորեն խառնում։ Խմորը արդեն պատրաստ է, աչկաչափով բաժանում ենք 3 մասի, լցնում յուղատղտի վրա, հարթեցնում, ջեռոցը նախապես տաքացնում ենք 180 աստիճան և տեղափոխում ջեռոց, մոտ 15 րոպե։ Կրեմի համար կարակը հարում ենք և քիչ-քիչ ավելացնում ենք եփած խցացրած կաթը։ Լավ հարելուց հետո ավելացնում ենք գլազուր, որը նախապես պատրաստում ենք և թողնում ենք սառչի։ Կրեմը արդեն պատրաստ է, հիմա անցնում ենք շերտերին։ Շերտերը արդեն պատրաստ են, հիմա սկսում ենք հավաքել այսօրվա մեր խմորեղենը։ Նաև ասեմ, որ տակի և վրայի շերտերը դնում ենք հակառակ կողմով։ Կրեմապատելուց հետո վրան գլազուրով նախշեր ենք անում և մոտ 2 ժամով տեղափոխում ենք սառնարան։ Այսօրվա մեր խմորեղենը արդեն պատրաստ է, փորձեք, իսկապես շատ համեղ է ստացվում, բաղադրատոմսը կլինի տեսանյութի ներքևում, իսկ այսօր այս քանը, ցտեսություն։